ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից Արցախ փորձագիտական առաքելություն ուղարկելու վերաբերյալ ադրբեջանական հրապարակումները չեն համապատասխանում իրականությանը։ Կառույցի գլխավոր քարտուղարի տեղակալ Էռնեստո Օտոնեից ճշտել է Հայաստանի ներկայացուցիչը, Օտոնեի պաշտոնական պատասխանը ներկայացնում է արտգործնախարարության խոսնակը։ Օտոնը նշել է, որ ինքը ի պատասխան հնչած հարցին ընդհանրապես խոսել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելություններ ուղարկելու պրակտիկայի մասին և նշել, որ տվյալ առաքելություն ուղարկելու համար անհրաժեշտ է, որպեսզի շահագրգիռ կողմերը համապատասխան դիմում ներկայացրեն ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Նա նաև նշել է, որ առաքելության իրականացման համար անհրաժեշտ են ապահովել անվտանգության միջոցներ։ Արցախ առաքելություն ուղարկելու մասին իր կողմից որևէ խոսք չի եղել։ Մեկ այլ միջադեպի մասին. Հայաստանը պաշտոնական բողոք է հղել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարությանը անդամ պետություններին, ուշադրություն հրավիրելով Ադրբեջանի պահվածքի վրա։ Բաքվում մեկնարկած ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի հերթական նիստին հայկական կողմի մասնակցության համար Ադրբեջանը հրաժարվել է անվտանգության հավելյալ միջոցներ տրամադրել։ Հայաստանի արտգործնախարարությունը կոչի անում ուշադրություն հրավիրել այդ արատավոր գործելավոճի վրա, նաև հանդես գալ խիստ դատապարտող դիրքորոշմամբ։ Մամուլում հրապարակումների թեման շարունակելով դրանց համաձայն, Ադրբեջանը պատրաստվում է Ֆրանսիային զենք գնել։ Ֆրանսիա-Ադրբեջան հարաբերությունները, որոնք հատկապես վերաբերում են ռազմաարդյունաբերության ոլորտին, մշտապես մեր արտաքին քաղաքական գերատեսչության ուշադրության կենտրոնում են, հիշեցնում է արտգործնախարարության խոսնակը։ Եթե չեմ սխալվում, դեռևս փետրվարի 5-ին Ֆրանսիայի հայկական կազմակերպության համակարգող կոմիտեի կոմիտեի կազմակերպված միջոցառման ժամանակ Ֆրանսիայի նախագահը նշել էր, որ Ֆրանսիան ի տարբերություն այլ երկրների միակ երկիրն է, որ խստորեն պահպանում է ըմբարգոյի իր պարտականությունները եւ նաեւ որ Ֆրանսիան երբեւե Ադրբեջանին չի վաճառի այնպիսի զենք, որը կարող է օգտագործվել Արցախում։ Կարևոր է, որպեսզի Ֆրանսիան իրապես հետամուտ լինի այս հարցում եւ ձեռնպահ մնա Ադրբեջանի հետ որևէ համագործակցությունից, որը կարող է խաթարել տարածաշրջանում ռազմական բալանսը, ինչպես նաև տարածաշրջանի կայունությունը եւ խաղաղությունը։ Վաղը մեկնարկում է արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի այցը Արցախ։ Հայկական երկրորդ հանրապետության ղեկավարության հետ հանդիպումներում նա կանդրադառնա նաև Վաշինգտոնյան հանդիպումների ժամանակ քննարկված հարցերին։ Աննա Նաղդալյանը պարզաբանում է, դա կանոնավոր գործառույթ է, որը մշտապես իրականացվում է Ադրբեջանի արտգործնախարարի հետ հանդիպումից առաջ կամ հետո։ Այս ամենը բխում է մեր այդ նպատակից Արցախին առավել ներգրաված պահելու, սակայն սա որևէ կերպ չի փոխարինելու Արցախի անմիջական ներգրավվածության հարցին։ Հայաստանի համար խաղաղությանը նպաստող միջավայրի ձևավորումն առաջնահերթություն է։ Մշտապես խոսել ենք խաղաղության դիրքերից, բոլորի համար ընդունելի լուծում գտնելու դիրքերից, սակայն այս չի նշանակում, որ Հայաստանը խաղաղության համար պատրաստ է գնալ միակողմանի զիջումների, որոնք վտանգի տակ են դնում Արցախի ինքնորոշման իրավունքը եւ անվտանգությունը։ Գիտեք, այն ենթադրությունը, որ միակողմանի զիջումների սցենարը իրական է, իրականությանը շատ բացառվում է եւ իրականությանը չի համապատասխանում։ Աննա Նաղդալյանն անդրադարձավ նաև Լեհաստանի դեսպանատան մուտքի արտոնագրերի տրամադրման վերաբերյալ մամուլի հրապարակմանը, ըստ որի դեսպանատունը լրագրողի համար արհեստական խոչընդոտներ է ստեղծել։ Դեսպան Պավել Չեպլակը հրավիրվել է Հայաստանի արտգործնախարարություն պարզաբանումներ տալու, ինչպես նաև նրան ներկայացվել է նախարարության դիրքորոշումը։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։